Շնորհակալ եմ ձեր հարցի համար։ Մենք իբրև հյուսեին Մակեդոնիա, երբ գալիս ենք առաջնահերթությունների մասին խոսելու մեր համանախագահությունը ԵԱԿ-ի հետ, մեր հիմնական մոտիվը եղել է, թե ինչպես կարող ենք հետ մեր վճարումն անել ԵԱԿ-ին իբրև հյուսեին Մակեդոնիա, քանի որ մենք ունեցել ենք արդյունավետ և դրական երկարաժամկետ հարաբերություն ԵԱԿ-ի և հյուսեին Մակեդոնիայի միջև։ ԵԱԿ-ն բացեց առաջին գործանական դաշտը։ Եվ վերջին 30 տարիների ընթացքում այն օգնել է փոխել մի բաժանված հասարակություն բոլոր առումներով, էթնիկ, կրոնական, մշակութային, և վերափոխել այն, դարձնելով այն գործառութային բազմաէթնիկ ժողովրդավարության իր մեխանիզմներով, իր գործիքակազմով, իր փորձով։ Ուստի, օգնել մարդկանց հենց տեղում, մեկտեղելով մարդկանց, հաշտություն բերելով։ Ուստի մենք հասնանք այս գաղափարին, որ այս ամենը ժողովրդի մասին է, մարդկանց մասին է, մենք ուզում ենք մարդակենտրոն համանախագահություն ունենալ, հասնել մարդկանց և վարից վեր մոտեցում ցուցաբերել, մարդկանց մեկտեղելու, մոտեցնելու իրար, նրանց ցավը և բեռը վերացնելու, նրանց տառապանքը վերացնելու։ Ուստի ես հասկանում եմ ձեր հարցի մեջ այն ամենը, ինչ դուք ենթադրում եք, դա չի միջանցքի հետ կապված։ Հունվարի 1-2023 թվականից է այս իմ դիրքը, իմ առաջին գործողությունը իբրև նախագահ, հենց հունվարի առաջին իսկ օրերից զանգ հեռախոսազանգեր իմ սիրելի ընկեր Արարատի հետ, հենց Լաչինի միջանցքի հետ կապված։ Այնուհետև մենք կազմակերպեցինք հաջող մշտական հանձնաժողովի հանդիպում Վիեննայում, որտեղ հրավիրեցինք նախարար Միրզոյանին ներկայացնելու իր տեսակետը Լաչինի միջանցքի հետ կապված։ Եվ երրորդ, և այս հարցը բացեցի, մինչ մի շարք մարդասիրական խնդիրներ բարձրացրեցի երեկ Բաքվում, և այսօր ես բարձրացնելու եմ դրանք այդ հարցերը այստեղ ևս, հասկանալու, արդյոք կա կամուրջների կառուցման հնարավորություն այս երկու երկրների միջև, սա է մեր նպատակը իբրև ԵԱԿ-ը, մի հարթակ մշտական երկխոսության համար երկրների միջև, ապահովելու մշտական խաղաղություն։ Ուստի մենք ներգրաված եղել ենք և շարունակելու ենք ներգրաված լինել, քանի որ սա է մեր համանախագահության հենց թեման, կենտրոնանալու ժողովրդի վրա, իրենց կարիքների վրա հենց տեղում, մասնավորապես մարդասիրական թեմաներով։ Շնորհակալություն։ Thank you.